Մեդիի Սարդաշորիսո դղեզ են ացեմի, Մեդիի Սարմամադգնելի մաշիրոցած ծպիլիշի ժուրնալիստևի պրոպեսիուլի դղիս աղնիշնուստիս եմզադեբոդնեն, կութայիշի Վայնոմերա բիշուլիսադա նացիոնալուրի մոծրովիս ակտիվիստևի Կազետ պիեսի ժուրնալիստի Քութայիշի Վանոմերաբիշվելիսը դա նացիոնալուրի մոծրաոբիս ակտիվիստեպիս դախուրուլ շեխոդրազը ծեմես։ Իրակլի վաչի բերձես պիզիկուրի շեուրածգոպա Սամոքալակո պորմաշի չացմումա ոտխմա պիրմա Ինցիդենտի մողթը պոչից սատաց տի եսպրեսիս ինպորմացիից ագենտոս ժուրնալիս պրեզտենտիս տացվոմ ապարատուրը ծարդվադը շենովադա ատովեպինա։ Անպակտեպիս ես եղեպ ժուրնալիս թտա պոլիտիկոս տանացիլ մտպիլիսի պրեսիս չույն դավ ինտերեստեպիտ է ամպակտան դակավշիրեպիտ կավակետև տավուցիրեպլան գանցխադեպաս դավ իրվել ռիկշի մովիտխոտ այն ամպակտի սոբյեկտ ուտը սամարդլիան գամոծիրեպաս չույն մեդիա կոալիցի աշի աուցրեպտ Հեղանդելի չույնի ակցիիս մոտխոնեպի արոգործ խետավտ իսրոմ արգույնդա պրոպագանդիստ ուլի մեդիա, արգույնդար ու ախալի ամբեպի կետեպ ոտես կանցելի արեշտը զոգադատ պիքրոքրով ամքողտիս մոգալակեպի իմ սա խուրեպեն թավիսուպալ Ակցիևս է ժուրնալիստեպիս մի մարդ գանխործել է բուլի զեծոլիս պակտեպից կայիղսենես, մաչորիս կասուլիցլիս ոզդայուկս մայիս դեմոնստրացիիս դաշլիստրոս ժուրնալիստեպիս դաշավեպիս ամբավի, դա պոտորեպորձորեպիս դակավեպա